Кристаллайн, Амов Джуж, Патмакан Ахпюриц. Просто зэсаргелов, людям асман, аменай мэрджуцян, лэсэлёв зэсган, иван матазан, марди, мигите таракам, мачан асман. Эсэ тимэ че, эти горантен асэн сэн цара амэн цара, горур аскан мэн. Անկամ ինձ տվում է պրոպագանդելն անպատակորը գիտենոլովա։ Մի քանի անգամ այդ գույնը ասում է, չէ, մի անգամ մտածում է, երկրորդ անգամ մի մտի չեն հասկանում, չեն պատկերացնում, ես չեմ հասկանում, բայց ինձ թվում է փոփոխություններ արա։ Անպայման կլինի, մենք Երևանցիներով որպես բնիկ Երևանցի ես հաստատ տարբերություններ կա ու կլինի, ու կտեսնեն, որովհետև ռուսերեն ասում ավելի լավ ասացված, որ ինչ միրեցտոյ ներժելի ժիթ կոզե։ Ես այդ ձևիզով եմ ապրում, ու ես գտնում, որ բոլոր իրանց կարծիքը ունեն արդեն որոշակի։ Ես ինքս գերադասում եմ, եթե պետք է մանանք, բոլորով գնանք մանանք, եթե չէ սենց ապրել է նմանաչ ապրելու, նվաստացած չի կա, մենք բոմբ չի կարող դառնալ, մենք իտախտե չէ, չէ։ Իսկ բոլորը փոփոխվում է։ Այո, այո, շատ հանգիստ բոլորը ամեն, դուք մի մտածեք, երևի մտրելա բացահայտ կասեք, անգամ չեն ասում։ Իրար մեջ, այսինքն ասում են, լավ, կասեմ սրան կտամ, բայց նրան եմ տալու, ու դա արդեն շարժա։ Ճիշտ եք հասկանում, մարդ արդեն ուրույն կարծիքը ձևավորված ունի, ինչքան էլ դուք ասեք դու Ռամզեսին ձայնը, պայմանական եմ ասում, գիտեք Ռամզեսովա, մարդիկ գիտեն ում են տալու, վերջ, վերջացավ։ Այսինքն մենք հաջողություն գրանցելու ես մտածում եմ, որ այո, կարծում եմ ես վերջացավ, сами всю оппозицию вы должны объединить. Это самый плохой вариант, когда оппозиция по кусочкам. То же самое, когда Пашиняна выборы. А он как-то по кусочкам был? И она тоже выступала нет. Всегда не по кусочкам, нет, нет, нет. И она тоже выступала. Смотрите, сколько у нас я сейчас добавлю, простите, я уезжаю, я опаздываю на работу. Да. То, что на А кончается, это очень плохо. Смотрите, политика уже на А кончается, правда? Дура. Кобыла, проститутка, на А заканчивается. Это все одной крови. Люди, нет, я вас не показываю, как раз я цитирую то, что надо. Эта женщина сделала все, очень многое. Кто сейчас ее здесь узнает? Никто. Потому что приехали, ехали в Грузию, попали в Китай. А мы, ереванские, всех различаем. Козла от капусты тоже. Вы поняли меня? Все. Дук выздоровеет, мэрдера. Айо. Дук выздоровеет. Уходи выздоровеет. Шат вам, шна, кадыцы. Пусть это будет, ну, духой аминь часто. А чего вы боитесь, я не пойму. Я не пойму. Ну все. Все позиционные партии должны быть выявлены. Это мы стараемся сделать. Поэтому мы выборы в Арчатык проиграли. Снова он сидит, кушает наши мозги. Если вы будете в Аване, там на клубы не поддерживаете. Это я в Аване живу. Это такой ужас вообще, кошмар. Да. Все оппозиционные должны быть вместе. Просто стыдно, что опять распространяется. Я в своем здании всегда агитирую. Хочешь ты кишпасаться? Рудки ураем, бежишь. А, сапра, арабская ура. Արանսոպի կանում է։ Ես դիս բարոսում եմ եկ մասնակցան վերատերան։ Հապտի մազանցել եմ եմ զանի տավորեմ ես։ Իսկ ընդհանալ դրամադրությունները ոնց եք նարդում։ Դրամադրությունները գիտեք դե տրիելի է պետ մանիներսան կայելի գյորդ եմ իմ ասել դեր չունացել։ Ես իրավիճակից ելնելով չեք կարծում, որ հանդիպումները, հանդիպասյանը, ավելի ակտիվ լինի, ժողովրդի մի մասը չգիտի, ես որնակ եմ։ Դե մեր մասով կարծում եմ, որ երկրորդ կարծիք չկա, որ հստակ ընդդիմադիր լուծնայի, որս իշխանությանը դեռ, մենք օգտվել ընդդիմադիր դրամադրությունը հաստատ հեղոքն է։ Իսկ ես եմ ինձ նմաններն էլ ինչքան կարողանում մեր շրջապատը չնայած արդեն լայն չի մեր շրջապատը, մենք պետք է անենք այն ինչ որ պետք է։ Ձեզ, ձեր գործին։ Շնորհակալություն։ Ակտիվ եղեք, ակտիվ մասնակցեք։ Հաջողություն։